Աստված օշնի բոլորիդ։ Փողօշնոված են նաև բոլոր նրանք, ովքեր մեզ դիտում են ինտերնետով։ Տիրոջ օշնությունը ամեն մեկիդ հետ։ եր, եր... Մենք էլ երեխաներին օրգնեցինք որպես ուսումնական տարի, մենք էլ կարելի է ասել նոր տարի ենք սկսում, ելի հոգևորը, որովհետև եկեղեցում էլ սեպտեմբերից ինչ որ նոր շունչ աշխսվում։ Տարին հրճակում ենք հունվարին, բայց սեպտեմբերից նոր շունչ աշխսում ամեն եկեղեցում, հա։ Ու anthracite-ը ես խոսեցի մի գործնական քայլի մասին, հա, ոնց բարձրացնենք մեղքի մակարդակը մեր կյանքում, սխալ չհասկանաց, խնդրում եմ, հա։ Այսօր ու եկուզում եմ խոսեմ մի ուրիշ էլի պրակտիկ քայլի մասին, որ մենք պիտի անենք այս նոր շունչով տարվա մեջ մտնելու, ոնց անենք, որ բարձրացնենք հավատքի մակարդակը մեր կյանքում։ Հա, որովհետև կարևոր է սա։ Եվ այսօր խոսքը, այսպես է վերնագրել եմ, ոնց հավատքս բարձրացնեմ։ Ոնց հավatքս բարձացնեմ, ինձ էս հարցը շատ են տալիս։ Մոտենում ասեմ, հայկ ջան, ոնց անեմ հավatքս բարձանա։ Ոնց անեմ, լիքը մարտիվ կան։ Մոտենում այդ հարցը տալիս են՝ տարիների ընթացքում այդ կրկնվող հարցերից մեկն է, հա եկեղեցում։ Ահա, մինչև հավatքի, մինչև խոսքին ասել եմ՝ մի հատ կարճ կարևոր բան ասեմ, հայտարարություն եղավ ջրի մկրտության, եթե դու ջրով մկրտված ես, անպայման, անպայման այդ որոշումը կայացրու սեպտեմբերի 5-ին ари մկրտվի ջրով անպայման արի մկրտվի ջրով դա շատ կարևոր քայլ է քրիստոնեայի ցանկում հա երբ որ դու հոգեւոր աշխարհի առաջ ասում ես ես մեռնում եմ ես աշխարհի համար ապրում եմ Հիսուսի համար ձեր ինատույլ մտնում եմ, եմ ջուրը որ հին մարտը մեռնի նոր մարտը կենթանանա Հիսուսի հետ հա որտեղ ջրով մկրտվելով դու Հիսուսի հետ խորհրդանշում ես մանում, որ թաղվում ես իր այդ գերեզմանում որ ջրից դուսարկել Հիսուսը քեզ հարություն է տալիս Սուրբոկով դա շատ կարևոր քայլ է եթե մկրտված չես որոշում կայացրու මණդրամասները իհարկե ճշտես ադմինիստրացիայից որոշում կայացրու անպայման՝ արի մկրտվի։ Որոշ մարդիկ որ կամուկացի մեջ են ամանչեցնելու համար ասեմ։ Հա, ամաչացնում եմ իմա քեզ։ Աստեղ մարդ կա որ 2000 կիլոմետր եկել է որջերով մկրտվի Նիժնի Տագելից, հա գիտեմ, չեմ տեսնում իմաստը, եղա թե ստեղացի, երևի ստեղա, ստեղա, հա, իջնի տագիից մարտ է եկել որ ջրով մկրտվի։ Հա? Դու, ասենք, իջնի խինկից կարաս գաս։ Կարաս գաս ջրով մկրտվես, լավ։ Քա, տեր ուշնից էս։ Դրա համար եթե դեռ մկրտված չես, այդ քայլը արա մեծ զորություն կամ մգրտության մեջ, որ հավatքով մգրտվում է, շատերը բժշկվում են ճրից դուսկալուց, շատերը ազատագրվում են դեբերից, շատերը ինչ որ խնդիրներ ա կյանքից գնում ճրից դուսկալուց։ Մարդիկ են ունում, որ ճրից դուսկալի ու տերը գրկում է, ու ագինց են վերապրում տիրոջը, որ ասելու չի։ Որտեպ դա որոշում ա, քայլա։ Դրա համար եթե դու դեռ չես արել այդ քայլը, ժամանակնա ճրով մգրտվես, հա։ Բայց ես այսօր ուզում եմ խոսալ հավատքի մասին մի քիչ։ Մենք կոչվում ենք հավատացյալներ, իярք էլ այտանունն ունենք անքանած ծեցված։ Այդ անվտանգ ինչ ասես արվելա։ Խաչագիրներն էլ այդ անվտանգ մարտիկ էին սփանում 7800 տարի առաջ։ Աստուանանվտանգ, հա, հավատքի անվտանգ, բայց մենք իրական պիտի հավատացիալ լինենք, իսկ հավատացիալի աբարի արմատը հավատքն է։ Եվ մեր հավատքը իրոք պիտի բարձրանա մեր կյանքում։ Գիտեք, ինքը, sɛս ասեմ ձեզ, հա, ավելի նայглядный авլիտես օգական որ լինի, տեսեք մենք այստեղ ենք, էսի մեր զրոյական վիճակն է։ Սրանից ներքև মেঘ կնա։ Իշքան իճնում ես, դու իճնում ես այս ճահիճի մեջ, মেঘի ճահիճի մեջ։ Դրա համար քո հոգեվոր կյանքում գիտես թե ինչ անես, պիտի মেঘքիտ մակարդակը բարձրացնես։ Կամս կամս, թե այստեղ ճահիճի մեջ էիր 1000 মেঘերով թաթախված, ինքդ բարձանում ես, արդեն այն ճահիճից կիսա դուրս եկած ես, արդեն մնացলাম 2+ ստի հարց լուծես, մի 2+ անեցքի հարց լուծելու, ես բարձանում ես, մեղքիդ մակարդակը բարձաստնում ես, որ ծերես հասցնես 0-ի։ Մաթեմատիկական լեվ բանը, բարերը ով ասած մինուս անվերջությունից বেরում ես 0։ Մեղքը մինուս անվերջությունն է, ինչքան ուզես կարաս խորանաս մեջը, ինչքան ուզես կարաս պղծվես, մինուս է գնում միշտ։ Բայց դու պետք է մակարդակը բարձաստնես այնքան, որ հասցնես 0-ի։ 0-ն գիտես ինչն է, որ նեյտրալ մարտես, իներտ։ 0-ն աշխարհի ամենավատ վիճակն Գիտեք զրոյի տակ ամեն ինչ անջատվում է։ Հա, ամեն։ Բան, զրոյի տակ ինքը անջատված վիճակում է։ Դրա համար ջուրը զրոյի տակ ոչ սառուց է, ոչ մանը, հա, ոչ ջուր է։ Ինքը այն անիմաստ վիճակն է ամեն ինչի։ Երբ որ դու մեղկը բերում հասցնում ես էստեղ, պիտի նենցան ես մակարդակը դ բարձրացնես, հասցնես զրոյի, բայց չկանգնես դե։ Երբ որ հասնում ես զրոյին, գիտես ինչա տեղ ունենում, ես փորձեմ ինչ որ մի ձևով աղօթեք չընգնեմ, մենակ։ Դես է գիֆոր դու մեղկը դերում հարցնում ես այն մակարտակը, որ արդեն էլ քեզ չի հետա կարկնում, բարձաստնում ես մեղկիթ մակարտակը, վերում ես ըստեղ։ Հա, ըստեղ արդեն գիտես է զրոյում ինչն է մեղքը, ինչ որ չարած է բաները, որ մորանում ես աղոթես։ Այսինքն կարա ես գնայր մի մի আমան ջուրտայր ինչ որ մեկին allaretsir gnais steg arten eta meghkit magardaka du peti hasnes steg steg kerves es dashtum kerves bayt steg ches kangrum steg djvar a hends kangretsir satan han khasheluya kez ichasni nerkev nyatesi portsi nyates banara pa tregi et es tege che gnas pangeruner et coffee en khm che gnas mikich bambases khasheluya tani du steyts arten peti havatk et bartsasnes arten du steg es bartsanum aha mi aschan bartsatsa agotumek Տեսեք, միաշ չեմ barthatsel em արդեն։ Տեսեք, ես արդեն կտրվել եซี զրոից։ Հա՞, բայց չի նշանակում ես, հələ տեսեք ինչքան բարձր եմ ձեզ արեց, այնտեղ վերևը մարդիկ են ինձից բարձրը։ Ես չեմ նայում կողքերս ինչա կատարվում, ես մենակ մի բան եմ նայում, ո՞նց անեմ էլի էլ բարձանամ։ Էլի բարձանամ, ես չգիտեմ Միքայելը որ անեմ, կարողա ուրիշ բան լինի, աննան հիմա մտքում երկար աղոթումա, դրա համար չեմ բարձանա, սրավ որ այլ չեմ նստի բարեսը կնեղանա։ Հա՞ չեմ կանգնի հրա վրա, բայց տեսեք, մենք կամաս կամաս ամտեղից պետք է |$ բարձրանանք, պիտի մեղքի մակարդակը բարձացնենք, հավատքի մակարդակն էլ հետ է բարձացնենք, հա? Եթե այս գործընթացը քրիստոնեայի մեջ չլինում, կամաս կամաս լինում է հակառակը։ Դու ես իներտ վիճակում երբեք չես կարող մնաս։ Կամ իջնում ես, կամ բարձանում ես։ Հա, իներտ վիճակ չկա։ Ինչքան էլ շատ-շատ քրիստոնյաներ եմ լսել, որ ուզում են իներտում մնան, ասում են Աch perdesim, ծրտում հավատում եմ, էլ եկեղեցի չեմ ուզում, կամ հենա տունը նստած հավատում եմ, մեղ չեմ գործում, ես չեմ առ սուտա։ Նիամիս 2-ամիս, 3-ամիս, չես դիմանա այդ իներտ վիճակում։ Քաշելու են քեզի տանը։ Որիշ խոսքերով ասած, մեր բարերը ով ասաց, հա, ոչ թե ընկղմվի մեղքի մեջ, այլ բարձացի հավատքի մեջ, ես էա քրիստոնեայի ցանքը։ Հա, ոչ թե գնանք ընկղմվենք մեղքի մեջ, բարձրանանք հավատքի մեջ։ Գիտես բարձանալի ինչա նշանակում։ Ձգտել ինչ որ մի բանի Ա երբ որ ցարերը բարձանում են, իրանք ձգտում են արևին, չէ։ Նկատե՞լ եք, Մոսկվայում շատ է տեսողականը դա։ Ցարերը բամ բոյով անիմաս ցարեր են։ Այստեղի ցարերը նկատե՞լ եք, ամենասիրուն ցարն էլ տնկում են ինքան անիմաս տեսքով ունում։ Գիտե՞ք ինչի։ Իրար կողք տնկած են, նայում եմ տեսնում ես, ասենք, կլյոնը, հա, ինքը շատ ëntիր ցար է, ինքը ասես փռվող մեծ սիրուն ցար է, բայց նայում եմ տեսնում ես, տոլբայի նման տնկվել է։ 30 մետր բարձրացել է, գիտե՞ս ինչի գողիների հետ կռիվանում, թե ով արևը բռնի։ Ով արևը շուտ վերցնի, իրար մոտիկ-մոտիկ են ու չ, եթե մի հատ տնկես ինքս իր ուն տարածումով, այսինքն մոտիկ-մոտիկ են, են, են արագ-արագ բարձանում են, որ հասնեն արևին։ Ամեն ինչ փորձում է բարձանալ, ինչ որ մի բանի հասնելու համար, հա։ Գիտես, menk-ը հավատքով բարձանելով, պիտի գիտես ուր հասնենք։ Մենք պիտի հավատքի, մեր հավատքը բարձացնենք, որ մեր շնորհքի գահին մտնենանք, որտեղից մեր ծնությունն է։ Եթե հավատքը չես բարձացնում կամ հսկաման ծառում ես, ամսականս գալիս ես ծառայությանն աշխերտ փակվի, ես այսպես ուզում ես քեզ համոզես, որ չես ես նայում եմ, բայց արդեն փակվել այլ բան չի մնացել։ Գիտես ինչի, որովհետև հավատքը չկա, իներցիատա գործում մենակ։ Իներցիաև գալիս ես ծառայության, իներցիաև աղոտ քեսանում տունը, 10 € հորանջում ես սենյակումը դուսես գալիս։ Քարոզես դնում որ իներցիաև լսես այդ այդ ժամանակ միդկդ ուրիշտեղ փոփոջես ջարդում փոփոխություն։ Ա, ու մենք ենմես որ կյանքը հավատացիալի որպես մտելա իներցիայի այն նիտրալայը զրոյի մեջ։ Այդի ամինը վտանգավոր տարածքն է, ինքը իներցիայով քեզ ներքև է քաշել սատանը։ Կամ անսկամանս ներքև է քաշում։ Բայց մենք պիտի հավատքի մեջ բարձրանանք սիրներես։ Օրերը չարա գտնելով չարանում ա։ Սատանանել ասում եմ մռնչացող առօտի նման նայում է տենա ում կուլտա։ Եթե մտածում ես կոմիսի իրան համով չի, չարաչար սխալվում ես։ Քင်းս դե դժվար մոտնա, ես դառնեմ։ Չարաչար սխալվում է, սատանան նայումա ում կուլտա։ Առաջի երկին իր համար ամենահամով միս է գիտես որնա։ Հավատացյալի միսը։ Աշխարի ամենահամով միսը սատանայի համար է, դա իմուկո միսն է։ Որովհետև մեզ ցավացնելով ինքը տiroշնաց հավասնում։ Դրան համար ամենա այն որ չալաղաճ կտորը մեր խորովացի լեզով ասած, ես ու դու եք իր համար։ Ու դրա համար ամեն ինչ անում ա որ սառասնի քես քնասնի բայց իմ ու քո գործը գիտես որն է օր որ, օրի աճենք հավատքի մեջ օր որ, օրի պիտի աճես հավատքի մեջ եթե չաճես հետ էս աճելու աճելու ես մեղքի մեջ ի՞նչ կարծիք ես քանի ընկեր, լավ ծառայողներ, բարեկամներ, հարազատներ ունեմ ովքեր որ Աջել են մեղքի մեջ։ Շատ են իրանք։ Շատ։ Անքան լավ ծառայողներ գիտեմ, որոնք հիմա այսօր թաթախված են մեղքի մեջ, որովհետև գիտես ինչ, Միկիշել արխային ես ընդնում։ ասում ես, այ մարդը Աստված ունեմ ամեն ինչ լավա։ Դե գիտեմ տիրոջը, ես այս բանը անողջ եմ։ Անողջ ես։ Առաջի 6-ամիսը անողջ ես։ 6-ամիս հետո կարող ավելի ված բաներ անես դոքո վրա զարմանաս։ Սատանան գիտեք բանը, պոզով պոչով չի գալի ասում, ես սատանան եմ եկել եմ քեզ գուտտամ։ Անգերոջ հետ բարի դեմքով ա գալի, մորքուրի տղայի քաղծրանուշ առաջարկով ա գալի, կամ հասկաման ձևը գտնում ա ոնց քեզ հասնի։ Ու եթե հետ դու հավատքի մեջ չես աճում, քո զանազանությունն էլա կորում, դու մտածում ես, հա դե ախբերս ահա, չի խափի, ոնց չի խափի, եկելա կորցանի։ Ու կամաս կամաս դու գնում ես մի բանի մեջ, որ հետո հետես նայերքու տարի հետո, ասում ես Ես ֆոնց ընկա սրա մեջ։ Գիտես երկու տարի առաջ եթե քեզ ասեին, դու չի ընկնի, որտեվ աշկերտ բաց էր, դու այնտեղ չես։ Դու ստեղից էր բաց, այնտեղ աթորի ինչ որ մի աստիճանի վրա էր։ Բայց կամած կամած սառեցի, կամած կամած խափեցին, կամած կամած կամին փչեց, գործերը շատացան, ժամանակը քչացավ ու վերջ։ Ինքը տենումես դու արդեն այնտեղ մի տեղ ես, ճայիջի մեջ։ Էլի այն հերթական բղավոցը Հիսուս օկնի կորում եմ։ Քրիստոսն արեւում են այդ բղավոցը գնան գլուխները խփեն պատին հետո արուն լւի գորան Հիսուս էլի մի հատ էլ օկնի մի հատ էլ օկնի ել մի քանի անգամ լավ բայց մեր գործը, մեր հավատքը բարձացնելն է եբրայեցիներ 3:12-ում ասում նա է նայեք եղբայրներ միգուցե ձեզնից մեկում անհավատության չարصير չլինի որ abstambek կենթանի աստծոց այլ իրար հորդորեք ամեն մեկ օր քանի որ այս այսօր ասվում է որ ձեզնից մեկը չխստանա մեղքի խափեությունով Դա ցիկ անհավատության, այդ արմատը չարսիրտ է, 사տանան դնումա մարդու սրտում որ պիսի տանի մեղքի մեջ։ Եթե որ հավատքը չի բարձրանում, հավատքի հակառակը անհավատությունն է։ Սատանան գալիасմ այդ չօկնեցիր, այսքան գնում ես բան չի փոխվում։ Փաза բան մտածի։ Ոնա 7 տարիա գնում ես, ի՞նչն է փոխվել։ Էս 7 միլիարդի մեջ գոնե գոնե 1 միլիարդ ազապ տղա կա, մեկը չկար քեզ հասներ։ 7 տարիゃ գնում ես, հələ տունն ես։ Կամուս կամ սարածնու՞մ ակես։ Աս մազ գուշ եղեք, որ մեկի մեջ անհավատության չարարმა չմտնի։ Որտե՞վ եթե սատանան անհավատությունը բերեց, անհավատության մանը, գիտեք ինչը, խթանողը, անհավատությունը դուխտըվողը հայերեն ասած։ Անհավատության գովածողը, դա մեղք կնա որտեվ քան շարժով, է դու հավատքով շարժվում ես քեզ դժվարը մեղքի մեջ գցել։ Բայց քան հենց աստատանան կարողանում ը մի հատ թեթև մի հատ անհավատություն գցի։ Դե լավ, հիմա մի տարիելես մի բանը սենց արա, էլ ինչ կլնի։ Հիմա ի՞նչ է փոխվել ու մոտ այդ բոր։ Հենա տենում ես մορկուրի տղեն ոչ եկի գեծիゃ գնում, ոչ է, ոչ են, հենա ի՞նցա գործերը առաջ գնում։ Ու դու գիտես ի՞նչ, մի անգամ էս անհավատությունը գալիս է։ Ոස් նպատակը ինչ է որ գործել այդ առաջտան։ Նպատակըն է որպես Աստուծոս կդրի որին ճահիճը գցի։ Ասում են՝ նայեք Ձերից մոչ 1-ի մեջ անհավատության ճար արմատ։ Անհավատությունը գիտես ինչն է։ Կaskացանք հավատքի հանդեպ։ Անհավատությունը դա հավատքի հականիշն է։ Երբ որ դու ասկացում ես հավատքի կավ, վրա։ Միա տեղ եմ ուզում կարդալ հավատա շնչից՝ տրագեդիայան, բայց իրականությունն է։ Մատթեոս ավետարան 28-րդ գլխում է գրած։ Հիսուսը հարությունն է առել։ Դու պատկերացնում եք Հիսուսը խաչվեց բոլորի աչքի առաջ։ Աշակերտները տեսան, որ ի՞նչը խաչվեց։ Անցնում է մի որոշ ժամանակ, Հիսուսը Գալիլեայի մեջտեղը կանգնում է։ Մահացած Հիսուսը իրանք տերում են։ Դու պատկերացնում եք իրանք վիճակը։ իրանք աչքի առաջ մահացել է, տարել են թաղել են։ Ու 21-ի մի քանի օր հետո մեջները կանգնած ա։ Դուք ասես երեւի հավատքով լծվեցին 40 օր Աստծո խոսն ասում ա Հիսուսը իր անց հետ էր խաչվելուց հետո սովորացնում էր <li>բաներ էր ասում։ Բայց տեսեք ի՞նչ ա գրած Աստվածաշնչում։ այս Մատթեոս 28:10-16։ Բայց 11 աշակերտները այս գնացին Գալիլեա այնտարը, որ Հիսուսը նրանց հրամայել էր։ Ասել էր գնա Գալիլեայի այսինքն այս սարը, ես գալու եմ ըտեղ։ Եվ վեր նրան տեսան երկրպագություն արեցին նրան։ Բայց ոմանք երկ մտեցին։ Ոսում տեսարանը պատկերացնես։ Եկել են ᱥար, Հիսուսը գալիս է իրանց դեմ կանգնում է։ Գրածա երկրպագություն արեցին, բայց մի քանիսը կասկածեցին։ Ա, բայց այս ճիշտ է, թե՞ չէ։ Ոբակ դրաստ մեզ արդեն էլ ի՞նչ անի լավ Աստված որ իրանք հավատան։ Իրանց դեմը հազարատ նշան արե։ 3 տարուցից ի՞նչ նշան ասես տեսան։ Էլ մերելները կենթանացան, քույրերը տեսան, աղերը վազեցին, բորոդները բժշկվեցին։ Ի՞նչ ասես տեսան։ Ծովի որով քայլեց։ Էլ ի՞նչ աներ լավ Հիսուսը։ Մի քանյա ձուկ իրանք աչքի դեմը հազարավոր ձկներ դարավ։ Այդ ամբողջը հերիք է, հեր, հերիք չէ։ Խաչվեց իրանց աչքի առաջ 150 արած եկավ կանգնեց Հիմա էլ հետները կանգնած խոսում է գրածա երկր պագեցին բայց մի քանիսը կասկածեցին Մի քանիսը մեքա պիտի կասկածեն գիտես կասկածողը կասկածելույա Երբ որ կոմեջ այդ հավাতքը չկա པարս հասարակ հավատք հավատում եմ ու վերջ Այդ հավատքը կոմեջ չի աճում ոչ մի ձևով դե սատանան այնքան ուզում աշխարհի ամեն մեծ հրաշքները դրան։ Հենց իմաստեղ բերեն 5 հոգի։ 5 կույր մարդ բերեն, աղութենք աշկերը բացվի։ Անթամալույծ, ձերը կտրած մարդ, ձերը չլնի։ Բերենստեղ աղութենք ձերը աճի։ Ինչ կարծեք, եզ բոլորըստեղ հավատալու են կու գնան Հիսուսի յետևից։ Մեկը կասկածողը կասկածելու է։ Ասելու է, այսին շոու սարքեցին։ Մի անգամ իքուրիկստեղ Միլիկը մարդիկ ընկած ազատագրվում էին։ Նստե նստե ասելու րոսին շոու են սարքել։ Հին հավատացյալ, որ քազա մարդները ասեցին դե՝ մտածում է թե խափում են լավ, շոու են սարքել։ Ուստի ասինքն՝ ը կասկածողը կասկածելու է։ Եթե մեջ այդ անհավատության չար արմատ կա, կասկածողը կասկածելու է, եթե Հիսուսի վրա գրածա ոմանք երկ մտեցին։ Էդքան տարի, էդքան հրաշներ հիմա էլ խաչվի հարություն առը դեմները կանգնեն, ելի կասկածում են։ Դրա համար Հիսուսը երբ որ մարդկանց հետ խոսում էր, ասում էր՝ «Մենակ հավատա»։ Քեզի բանཅի պահանջվում՝ հավատա։ Իսք հավատալը գիտես որն է, երբ որ ոչ թե տեսում ես, այլ որ դու քո մեջ որոշում ես կայացնում՝ հավատում եմ ուսյո։ Անկամ մյոթի աչքը ծուրիջ բանա ծույցտալի, ասում ես՝ «Չէ, ես հավատում եմ»։ Սատանան ականջի ծուրիջ բանը ասում գալի ասում է՝ «Լսի։ Բա ուրա քո Աստված»։ Իلې մեդ կյանքիդ նայի։ Հܠܐ առողջությանը նայ։ Ամեն անգամ հայලු դիմացով ացնելուցերը դեմքիտ նայ։ Կូវիճակը։ Ինչ ոստվաց։ Իսկ ես մեկա հավատում եմ։ Մեկը ոստվաց կա ինքինս փրկելա։ Հա՞։ Իսկ մնայք անհավատության չար արմատ ձեր մեջ չլինի։ Եթե ես, ես մտիջեզում հավատքից խոսամ, կարճ հավatքի տեսակներից խոսամ եւ անդառնամ հիմնական է այս են թեման ինչի մասին խոսում եմ ոնց հավատքս բարձաստնեմ իհարկե մենք հավատքի մասին խորը խոսում ենք աստվածաշնչյան դպրոցում իմիջաբար հոկտեմբերի 5-ին մենք սկսում ենք դպրոց ամեն չորեքշաբթի ամենային հավանականությամբ մենք դասեր կունենանք եթե ուզում ես սովորես կարាស់ գրանցվես լիլի թիմոտ դետ նույն համարով զանգես գրանցվես եւ մենք այնտեղ լուրջ ավելի խորը այսինքան խոսում ենք հավատքի մասին Այtypescript-ը մի թեթև պրակտիկ խոսամ, ա, հավատքի տեսակներից, որ մեն, մենք մենք պատկերացում ունենանք, լավ։ Որտեւ հավատք ասում ենք մենք, հավատացել ենք, հավատում ենք, ո՞նց ենք հավատում, ի՞նչ ենք հավատում, իեփենք հավատում, իեփենք մենք հավատում, եւ Աստված ամերտեգը հավատում, որտեւ վիրաիճակներ կա, որ Աստված ամերտեգը հավատում։ Այդի մեզանից կախված չի։ Դա հավատքի բարքևա կոչում։ Երբ որ ինքը տվել է այդ հավատքը, քեզանից կախված չի, Աստված քո տեղը հավատում։ Եթե դնքնա nevera տվել։ Իրա հավatքնա կո մեջ։ Եվ մի քանի տեսակ կա, ես ուզում եմ կարճ անդրադառնամ, հա դրանց։ Առաջինը որ մեզ հավատք որպես պետքա գալի, դա ֆրկության հավատքնա։ Ֆրկության հավատքը, երբ ես ածից երկրորդ գլխում դրված է այսպես, որովհետև շնորհքով ենք ֆրկված հավատքի ձեռով։ Եվ ça ոչ թե ձեզնից է, այլ աստծոց ա։ Շնորհքով ենք երպսաց, ֆրկված, գիտեք փրկության համար ֆրկելա մեզ Աստված, նվեր է տվել փրկությունը մեզ։ Մեզ մենակ պետք է այդ փրկության հավatքը ունենալ։ Գիտես դա որն է, երբ որ Հրոմայացիներ 10-ի 9-տասում ասում այս մայթես շուրթերովը դիցսին Տեր դավանես, սրտումդ հավատաս, որ Աստված հարությունն է տվել իրան մերել է, իսկը փրկվես։ Կարճ փրկության հավատք։ Մի անգամ կյանքում պետք է գալիս։ Այո, որ այսօր առաջի անգամ է եկել, վերջում խնդրելու եմ առաջ գաս այդ փրկության հավատքի աղոթքը անես դու։ ասես Տեր, հավատում եմ, որ Հիսուս քյանքս քեզ եմ տալի։ Այդի փրկության հավատքն է, հավատքնա, դա մի անգամ կյանք կյանքում անում ես, элքես պետք չի։ Հա։ Մի օր հավատացիր, որ ես քեզ փրկել եմ, վերջ, փրկվեցիր։ Կարճա, չէ, աստծո մոտ ամեն ինչ հեշտ ու կարճա։ Սա փրկության հավատքն է, որ ամեն մեկի մոտ ամեն հավատացյալ ինչեվ դա չունենա, չի փրկվում։ Երկրորդ հավատքը, ինչի մասին էլի կարճ կասեմ, դա ընդհանրական քրիստոնեական մեր հավատքն է։ Այն, որ դու կոչվում ես հավատացյալ ամեն բոլորս էլ որպես քրիստոնյա հավատում ենք, չէ՞ որ կա դժոխք, դրախտ, դևեր, հրեշտակներ, կա երկինք, որ գնալու ենք։ Այս քրիստոնական նորմերը որ ամեն քրիստոնյա հավատում է։ Շատ աշխարհիկներ են դրան հավատում այդ ընդհանուր քրիստոնական հավատքին։ Հավատում Ավատում են, որ այդ ամենին չկա, հավատում են, որ իրանքեն են բերկվելու, չիմանում չի չի ո՞նց։ Բայց հավատում են Հանդանուր մեր հավատքն է առաջին երկրորդ կոռնթացին 4-ի տարից երերկում գրած է բայց միայն նույն հավատքի ոգին ու ունենալով ինչպես գրված է հավատացի եւ դրա համար խոսեցի մենք էլ հավատում ենք եւ սրա համար էլ խոսում ենք ունենք հավատքի ոգի ու մենք հավատքի մեջ ենք հավատում ենք խոսում ենք ես որ հարցնում են ասում են հայերք է ոստված կա երկինք կա դժոխք կա սատանա ես էլ ըմբռնված եմ որտեղ Հիսուսը իմ համար գինավճարել from-ը ընդ թանուր հավাতքի կյանքն է, որ ամեն մեկըս ունի իր հավատքում։ Բայց կա ավելի հավատքի խորը հարաբերություններ, հա տիրոջեք։ հա, Դրանից երրորդը, որ կուզեմ անդառնա, դա հավատքի պարքևն պարքև է։ Հավատքի պարքևը, երբ որ գիտես, աստվածից never-ա տալի, դու չես հավատում։ Աստված ուղակի քեզ never-ա տալի այդ հավատքը։ Էն որ 5 ռոպե առաջ Այդ բանի վրա կասկածեիր, բայց հիմա հավատում ես ու վերջ դու ել չես իմանում որտեղից։ Ես ուզում եմ մի տեղ կարդամ Եբրայեցիներ 2-րդ գլխում գրված այսպես։ Եբրայեցիներ 2:4։ Աստված էլ միassim ըկայեց նշաներով ու հրաշքներով, եւ կերպ-կերպ զորություններով եւ սուրբ օկու պարգեւներով, ինչպես ինքը կամեցավ։ Իսկ մո Աստված կամեցավ, ոնց որ կամեցավ, ինձ պարգեւները սուրբ օկու բաժանեց հավادثը Սուրբոկու պարկեմներից մեկն է, որ աստված տալիս է մարդուն։ Ես հիշում եմ շատ տարիներ առաջ, 20 տարի անցել։ Նստած է իմ համար։ Առաջի անգամ գնացել եմ հովական ծառայության, առաջի օրնան նստած իմ համար դիրք եմ կարդում։ Սուրբոկու պարկեմներում ասեն դիրք եմ կարդում, ուղակի, քենեթեգենին է, քենեթեգենին դիրքն է։ Անտեղ գրած մեկը հավատքի պարկեվով քանaz ձերը դնես մարդկանց վրա աղոթես ու բոլորը սուրբ հոգով մկրտվեն։ Հենց կարթում եմ իր այդ ապարքեմների մասին, մեկ էլ մի բան, հենց այն որ sɛց երկնքից տընք։ Իչի ի՞նչ վրաս։ Որ զգացի մի բան եկավ, ու sɛց այն որ բանը փոխվում մոտը։ Գիտե՞ք ինչ հասկացա, որ ու մեր աղոթեն պետք է մկրտվեն սուրբ հոգով։ Ինձանից կախված չէր, էլ ապարքեմն եկավ, ես ոչ խնդրել էի, ոչ ուզել էի, իմ համար նստած էի։ Etvacht et zamanakman sksas mi khani 1000 martu amar em aghote Praktik ma kartsumen mi ankamits Gides inch'i vor te yes aghotorets inz anitchi yes havatum em vor ink' ma k'artvelu ya vsyo Bais parkevn ner amar chi vor tsephakanash snores Kam lopaz anats as es gidet inch' ka yes parkev Parkevn amen parkev yekeghetsu hamara Esor martik vazumen parkevneri yetedevits arants haskanalo vor parkev ev k'ona chi yekeghetsum na Եդ ես դես ի՞նչ եմ նստում ցույցն ասեմ։ Արեք մեծն մկրտիչն ասա, թե գոր մկրտիչն ահիտնվել։ Եկեք տուն մերտուն ես աղոթեմ դու Սուրբոկով մկրտվեք։ Չէ, դիմը ի՞նչ եկեղեցուննա։ եկ եկ YouTube-ով զապ բան եմ արը։ Զայնագրել եմ դաս Սուրբոկու մկրտություն։ Կցել եմ YouTube-ում, արդիկ նայում են իրանք իրաց մկրտվում են, հազարավոր մարդիկ մկրտվել են YouTube-ով։ Ազատագրման դասը, գցել եմ դասը, հազարավոր մարդիկ ազատագրվել են Սուրբ մանը դևերից։ Ինը ինչի՞, Աստուծո, Աստծո եկեղեցունն է, իրանք մի հատ այս վերջերս վեդից մի հատ տղա էր գրել, գրելա մեր ամբողջ ցեղը Ձեր Սուրբ Հոգու Մկրտցյան դասով մկրտվելա, դևերի ազատագրումով ազատագրվելա։ Ցեղովի։ Տար ጢրոճը։ Նայ ի՞մը չի դա, ճիշտ է, Տiroch parkev na, ay havadki parkev, yerfor komesh galesa, chi gali vor du darnas metsen məkrti che kam azatagri che kam chigidem inch'i che. Amen parkev tiroch yekeghetsu hamara. U yerfor havadki parkev na komesh gortsoum, kaskatsank ch'ka. Vortev da kho havadk'a jira, tiroch havadk'na. Kezin never tvats, nersis dera Surpok'u havadkn hande kaskat ch'ka. Bats kam mihatel havadk vor i masin yes esor khosum em, vonc havadk's bartsatsne. Այ չորրորդ հավাতքի մասին եմ ուզում մի քիչ խոսամ քո։ Դա արդեն ոչ թե հավাতքի ապարք է, այլ հոգու պատուղ հավাতքն է։ Հոգու պատուղը, երբ որ գիտես, ապարքը դա նվեր է, պատուղը կոմեջ է ձևավորվում։ Ապոկոսարակելը նշում է ինը պատուղ, հա, եւ այդ պատուղների մեջ կա հավাতքը, որը որ, որ կոմեջ պիտի ձևավորվի խառնեւի կոբնավորության հետ ու կոբնավորությունը տանի Հիսուսին։ Ահա այս հոգու պատողը որ մեր մեջ պիտի ձևավորվի, որ մեր մեջի հավատը պիտի բարձանա, բայց իրան իրան չիննում։ Ինքը պիտի ձևավորվի, բարձանա, ինքը պարգևի նման չի։ Պարգևը իրանյանալում։ Ես բան չեմ ալեն, նվեր է տալի Աստված ու վսյո։ Վերջ։ Արժանի չէ իր դրան։ Ոչ թե արժանի չէ, որովհետև vat ներ է։ Չէ, ուղղակի չես ազմանացել դրան, չես աշխատել դրա համար։ Տերը նվեր է տալի։ Բայց պատուղը դու պետք է կոմեդ ձևավորես արդեն, կոմեդ պիտի զարգացնես հավatքը։ Եթե չես կարողանում կոմեդ զարգացնել, կամասկամած ինչա լինելու, սարելու ես, քնելու ես, եւ գալու amıոր նաวะ բերկություն ուննաս հավatքի մեջ։ Ա? Երբ որ դու հավatքիդ պատուղը զարգացնում ես, արծված እንքան ոնց ասեմ հագիստ խղճով քեզի Սուրբ Հոգու պարքեւներལ་ է տալի։ Դա կարևոր է։ Շատ քրիստոնեեր գիտեք ինչ նան, են անում, բռնվում են պարքեվից առանց պատուղը զարգացնելու։ Բռնվում են պարքեվից, կախում են պարքեվից, դեր Մարկարեացյան պարքեվտու։ Բայց հոգու պատուղը չի զարգանում մեջը։ ու դառնում է մի հատ չար Մարկարեացող բոլորի վրա։ Ձողայն ծա Գտես ինչի որովհետև հավাতքը չի, հոկու պատուղ չի աճել մեջը, ապարքից բռնվել խեղտվում ա։ Նշաններ էլ կարանի հրաշքներ էլ անի, բայց գնումա կորցանման։ Իսուս ջան քո աունով նշաններ արին, քեսարին կենարին։ Դրա համար ինքան կարևոր է որ մարդ ու մեջ ընդհանրապես ամբողջ հոկու պատուղը զարգանա։ Որ հավատացել ախր, դա է բար չի, դա է դա ճակատագիր ա։ Եթե բարձ չի որ վերցնենք դրոշակի համար, ես ՀՀՇՄ կամ ԿԿՇՄ կամ ՓՓՄ ու շարժվում ես առաջ։ Չէ, մենք կուսակցություններ չենք, մենք կամ Հիսուսի հետ ենք կամ չենք։ Ես եթե հավাতքի մեջ եմ, ես պետք է հավատքը բարձանա։ Չեմ կարա ես ծովի մեջ լինեմ ու չթրճվեմ, դա նորմալ չի։ Հա։ Մենք սկաֆանդրով չենք մտնում եկ եղեցի, հա, որ հանգարցում ես ոչի բան չլինի։ Հրամածից 10:16։ ասում է, բայց ոչ թե ամենքը հնազանդ եղան Ավետարանին, որովհետև Եսային ասում է. Տեր, ո՞վ հավատաձ մեր լուրին։ Ուրեմն, հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Այստեղ ես կկանգնեմ։ Ոնց հավատքը բարձրացնես, Սիրիլիս, հավատքը բարձրացնելու համար պիտի Աստծո խոսքը կամ լսես, կամ կարդաս։ Ուրիշ տարբերակ մի իմանարի։ Սա է, հիմնական տարբերակը, սրա վրա էս կառուցում ամեն ինչը։ Հավատքը բարձանում է լսելուց, կարդալուց, հա, լսելուց, կարդալուց, լսելուց, կարդալուց։ Շատերը չեն ուզում Աստծո խոսքը կարդան։ Ուզում են մենակ նրանով, որ իրանք 7 տարվա, 17 տարվա հավատացյալ են, գնալով իրանք հավատքի մեջ աճեն, չի կարա դենցը։ Դու չես կարա աճես, եթե չես ջրում քեզ ոչ մի ծաղիկ առանջ ջրել չի աճում ես մի քիչ բացակայել էի տապանի ծաղիկների հետ ես եմ ամենաշատ ընկերություն անում էլի sɛս ասեմ ձեզ ես արդ արտակուրտ եմ որ հետեկա տեսների ծաղիկները ոնց են նայում ինձ քիչ չաթած ես նայում էին ասում էին բայց ստացվեց եկար հա դե մի բան արա ու իրանք տարբերություն տվեց առաջ օրը ջրեցի մի երեք օր հետո գնացի տեսնամ ահաջին իրանք ոգնել է այդ Գիտեք ինչի, որովհետև չջրես չի աճելու։ Ինչքան ուզում ես հույսը տիրա անձրևի վրա։ Այս տարի չորային տարի է, ցարերն են անգամ չորացել։ Ա, մենք շատ հաճախ ասում ենք, հա դե դեր եմի բան կանի, բայց ես ու դու ինչ անենք, լավ։ Ինքը իր անելիկն արելա։ Հավատքը լսելուցա, լսելն էլ ուրիշ տեղից պետք չէ, չէ լսել, Աստծո խոսքից։ Շատ կարթա Աստծո խոսքը։

Ես է հերկնից մի հատ вороտնունկ, ամպեր κιչներ, շղկոց, դղկոց, կայցակ, հուր, հրատ, մեկ էլ մեջից մի հատ մեղմ ծայինով կասի, անուշիկ դուստրս եկելեմ։ Չէ։ Հեսա գրացա, քարտա ինքս սկսում ակոյդ խոսա։ Աշխարի մի հատ գիրքնա, դու իրա այդպես խոսում ինքը քո է, դու իրա է ինքը քո է։ Դեsec մի հատ պատմություն կա։ Ղուկասի ավետարանում գրածա, հիշում եք Ղազարոսն ու, ու հարուստը։ Գրացը երկուսն էլ մերան, երկուսն էլ գնացին Ղազարոսի հետևից։ VIP ծառայություններ եկե։ Գրացը Ղազարոսի հետևից եկան հրեշտակները՝ Տարան Աբราհամի Գոքը։ Հարուստին էլ արդեն հար, հոգևոր աշխարհում այդ փողը դեռ չի խաղում։ Գրացը հարուստին է դևերն եկան Տարան Դժոգք։ Հա՞։ Ու ի՞նչ է տեղի ունենում։ Այս հա խեղճ հարուստը նայմա նա տենում Ղազարոսը իր համար Աբราհամի Գոքում լավ ազգում, ինքն էլ վառվում է կրակի մեջ։ Աբราม ասում ղազարոսին ասա թե մատը թրճի գա։ Մատը թրճի կբցնի べるն է սարվում է։ Աստամա մեր արանքը ճամփա չկա, չենք կարա։ Այս 100-ը հասկանում եմ մի բան, որ ինքը էլ շանս չունի։ Ձորքուն գտնված հարուստ մարդը հասկանում է այն իրականությունը, որը չեն հասկանում այսօր երկրի վրա ապրող հարուստ պայծฉալ կյանքով ապրող մարդիկ, ընդհանրապես անհավատ պիղս կյանքով ապրող մարդիկ, որ շանս չկա չփրկվես դժոխքից գտնալու հարուստը հասկանում է որ Իրանը լրծում չկա բայց հարուստը լնի ախքա լնի vat mart lav mart մեկը հարազատների համար ծիրտը ցավում է մարդու միշտ հետո հիշում է որ մի քանի հատ ախբերներ ունի Իրանը նման անառակ կյանքով են ապրում ասում է լավ ես չեմ կարա լրկում գոնե ախբերներից անեմ մի բան ասում է դե լավ ի՞նչ մոջես ուղարկում Ղազարոսին գոնե ուղարկի երգիր թող ախբերներից երկու բառ ասի որ իրանք էլ չգան ի՞նչ Գիտեք ինչա ասում Աբราհամը։ Ղուկաս 16-րդ գլուխ 25 խոսք։ Աբราհամն է ասեց. Որտեա քիշի որ դու ընտունեցիր քո բարիքը քո կյանքում նմանապես է Ղազարոսի չարչարանքները։ Հիմա սա այստեղ մխիթարվում է դու տանջվում ես, եւ իվեր այս ամենի mer եւ ձեր մեջ անդունդ է հաստատված։ Այնտեղի ձեր մոտ անցնել ուզողները չկարողանան, ոչ էլ այդտեղից մեզ մոտ անցնել ուզողները։ Նա էլ ասեց. Ուրեմն աղաչում եմ քեզ հայր, որ դրան ուղարկես իմ հորտուն, որովհետև ես հինգը եղբայր ունեմ, որ նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան այս տանջանքի տեղը։ Հարուստ ասում է Գոնե Աբրահամ ջան, Ղազարոսին ուղարկի ախբերներից մեդ խոսա, ասի ի՞նչ կլինի, մաքրվեք։ Տեսեք ի՞նչ է պատասխանում Աբրահամը։ Աբրահամը ասեց նրան. Նրանք Մովսեսին ու Մարկայիներին ունեն, թող նրանց թեսեն։ Եվոր Աբրահամը խոսում էլ Մովսեսը արդեն մի 1500 տարի ಮಹացած էր։ Հա, բայց ինքնքան էլ մոսեսին ու մարքայինն ունեն, Աստվածաշունչի մասին ախոսում։ Դասաման նրանք ղիրք ունեն։ Ոչ, նael ասեց՝ ոչ, հայր Աբրահամ, այլ եթե մերրելներից մեկը նրանց մոտ գա եւ կապաշխարեն։ Աբրահամն էր նրան ասեց, եթե մոսեսին մարքայիներին ականջ չեն տնում, չեն էլ համոզվի, եթե մերրելներից մեկը հարություն առնի։ Տեսեք, Եթե դիրքը չես կարդում, եթե չես ականջ լսում ովսեսին ու մարկայինին, դիրքը չես կարդում, հավատքդ չի բարձրանալու։ Անհավատությունն է գալու, ասում է։ Մերելել գա չեն լսի։ Եթե 180-ը առած մերելել գա չեն լսի։ Գիտեք ինչ ասի Հիսուսն ասում։ Հիսուսըստեղ մարկայինը նոմա ես առակով իրա վրա։ Ես մի քիչ առաջ կարդացի։ Ինքը 180-ը արել եկել է, երի կասկածում էին իրա վրա ստեղ մարգարությունն է սարակի մեջ որ ասում է աբրամն ասում է գազարոսինն է լուղարկեմ մերելներից հայտն առնի չեն լսի որովհետեւ եթե հավাতքը չի բարձանում եթե մարգարներին ու մոսեսին չես կարտում որտե՞ղ էս բարձանա այդ հավատքը եթե չի բարձանում սատանան գալուա ու խափիտանի եսայ 34 16 այսօր մենք աղօթք ենք անելու սիրելիս կարող ասես բուրը սենց ա ու ամեն հալելույա թեմա չի քո համար սիրելիս Հեսա որ դու կարաս օր շնovaž լնես, վաղը միլիոնատերես դառնալու, այն միսօրը բիզնեսըդ էլ լավ անալու, բայց հավատացին դեթե հավատքի մեջ դու չաճեցիր, քո ուզած բոլորը այդ ինչ որ կայնքում երազում ես, այդ ամեն ինչի մեջ ես, նավակոցություն կարաս ունենաս։ Բայց եթե հավատքի մեջ աճում ես, դու ամեն ինչ հավատքով էլ ստանում ես, այն ինչ որ հավատքով է ստանում, հավատքներն ապահում ակոցերների մեջ։ Հա, այն ինչ որ հավատքը տվելա, հավատքն ապահում։ Ենի ինչ որ անավատությունն է տվել, սատանան է տվել կանդելով տանելու այլի։ Ղուկաս 18-րդ -18 գլուխ։ Լավ, Եսայա 34:16-ը կարդանք նոր Ղուկասը։ Որոնեկ ጢրոջ գրքում եւ քարտացեք, սրանից մի հատ չի պակասի։ Մեկի մոտ իր անկերը պակաս չլինի, որտեւ նրա べるանն է հรามալ եւ նրա հոգին ինքն է ժողովելու նրանց։ Asimismo, որոնեկ ጢրոջ գրքում երկ քարտացեք։ Որոնեկ ጢրոջ գրքում Եվ կարթացեք, բան չի փակասելու։ Այս գրքում ինչ գրած է, չի փակասելու։ Այս գրքում ինչ գրած է, հատ առ հատ կատարվելու է։ Եթե որ դու գրած ես գրքում, որ քես բան, չարբան չի կպնի, նեղությունը չի մտնի քո մնակարանին։ Եթե որ նեղությունը գալիս է, էդի որ կարթում ես, հավատքի պատողը սկսում է աճել։ Ու երբ որ կարթում ես կարթելուտ ընթացքում նեղությունը ավելի է մոտիկանում, էդի նրա համար չի, որ քես կործանի։ Այդ 사տանան փորձումა իր վերջի խոդերն անի, վերջի քայլերը։ Կարող է համոզի քեզ հավատքես գցի։ Բայց որ բռնվում ես այդ խոսքից, կանգնում ասում ես, «տո իշքան ուզում ես սխմես, մեկ է ճարբանին մեջ չի պատահի»։ Այդ ժամանակ ասում ո՞նչ ընդաճակատնա, թողեմ գնամ են մեկին խապեմ, սրան չի լնում խապել։ Որտեւ իրա горծը խապելնա։ Քո կյանքում իշքան բանի որ 사տանան հասելա, դա էի խապելով ասել։ Էդ իրա գործնա խափել համոզել ովքեስ մեղքի մեջ գցել ովքեስ տեյթ շեղելու մտ désirը ու իրա ուզաստաննի իր գործը խափելնա ինքը չի որտեւ աստծաշունչ ասում ինքը ստի հայրնա ստի հայրնա եթե ստի հայրնա սա դով պետքի խոսա սատանան ճշմարտությունով քեզ չի խափում ինքը գալիս է իր ստով ճշմարտության տեղ ներկայացնում քաշում տանում է բայց եթե դու շփվում ես այդ գրքի հետ Հիսուս ասում ասմա ստեյս մի ընդ ի՞նչ ու անգամ չի ակասելու միゃդ նիշ՝ միաթքետ։ Ինչ գրածը կատարվելու է։ Ահա, երբ որ դու սրան հետ շփվում ես, այս գրքի հետ սկսում ես շփել, քո հավatը բարձանում է։ Ասում են, կորոնավիրուսը ասում են, մեծ կառունից կերկնքում է գրած։ Ասում են պատերազմ ալնելու, ասում են, իսկ ես 1000-ը թակավորությունն եմ վայելելու։ А դու ուրիշտեղ ես նայում, նա հասկանում ես, երբ որ ուրիշտեղ նայելու տեղ չունես, խառնվում ես այսօրվանés նայեմ։ Այսօր ոնց մի բանի հասնեմ, այսօր ոնց էս անեմ, վաղը կարողա չունենամ, բայց երբ որ դու ստեղ ես նայում, ուրի ստեղից ուրիշտեղ ա քես տանում, եւ ու հավատքը սկսում ա աճել։ Դու ուրիշտեղ ես մտածում իրավիճակների վրա, չես նեղվում։ Ես գիտեք ինչ, Սուրփոխինա մխիթարիչ է ես չեմ, բայց սաղորը մարդկանց մխիթարում եմ իրਾਂց ճշտերի մեջ։ Հա որը խոսում եմ։ Տեսնակ ինչքան գրում եմ ոչինչ, այմար հերիք լա լացեք։ Ինչ իանենք, մեկի մոտ վատ է, մեկի մոտ խնդիր է, մեկի մոտ մարդը ինչ որ անհաջող է, մեկի մոտ Սիելիս, եթե դու էսի քարթում ես, դու մի բան ես հասկանում, որ ինչ ուզում ալ լինի, մեկը քո համար լավ ալ լինելու։ Աստված իրան ցիլողներին ամեն բան շուրա տալի դեպի բարին։ Ամեն։ Ամեն։ Անկամ եթե ինչ որ շատ վատ բան ਆ լինում, գիտես աշխարհում ինչ ուզումա լինի, քո անակյացի գրքում գրածա երկինքը վայրելելու ես։ Էսօր մի եղբոր հետ էի խոսում, մի քիչ նեղացած ամեն ինչից։ Ասմա, գիտես ինչ է դուրս չի գալի, խարիզմատ, ձմա, մեր է է. ասմա, մեր հավատացյալների հետ թաղման էի։ Բոլոր ասմա այնց վատ թխուր դեմքերով էին։ Ասում եի Գորայ, ինքը մեջներից ամենավաթ հոգևոր վիճակում է այսող է ինձ պատմում: ᱟսում է ուզում էի Գորայ, գորայ ասել դուք չեք հավատում որ այդ մարտը երկինքա գնաց է ղիrek տես տարապում: դուք չեք հավատում ասում է անես տխուր դեմքեր էին արել ես ասում եմ ոնց որ գիտեք առաջի դարում ոնց էին մարդ կան ճամփ ու դնում գիտեք հավատացիներին ոնց էին ճամփ ու դնում ուրախությունով երկերով որտեղ գիտեին տուն ա գնում մի հոկել գնացում գերածան։ Գիտես քանի 100 տեղ ա գերած, որ դու տուն ունես երկնքում, որ դու երկնային քաղաքացի ես, որ դու երկնային Երուսաղեմ ունես, որ քեզ Հիսուսը անձամբ ինձ սпасում ա, որ հոր գահն ես տենալու, որ ጢրոջ ներկայության մեջ ես լնելու, վիշտ չես ունենալու, ցավ չես ունենալու, ցուրտ չի լնելու, ոսկու փողոցներով ես ման գալու հրաշքերի մեջ ես լնելու։ 1000 տեղ գերած ա, բայց պետք է իքարտաս, որ հավատքդ բարձրանա հավատած դրան։ Որտեւ ես դիրքը, որ կարթում ես։ Գիտե՞ք ինչ Երբ որ դու կարթում ես աստվածաշունչի այի տարբերություն մյուս գրքերի ինքը ինչ որ հոգևոր զորություն է ազատագրում։ Երբ որ դու կարթում ես խոսքը, բաներակ փոխվում քո ներսում։ Ինչ որ ասես՝ յա, հա, ավայստենցա։ Իք դեր է սկսումա գործել քո կո հետ։ Բայց <li>քը մարդը գիտե՞ք ինչ են անում։ Իրանք ամեն ինչ գիտեն։ Ես դброսն եմ ավարտել, եսինչ համարսանն եմ հոգեվոր ավարտել։ Ինչքան ասեմ քեզ, աստծացի ջան դброսից վերևի ինչքան շատ է սկսում սովորել հոգեվոր։ Էնքան հավատքդ մեռնում է։ Եթե որ մարդը հոգեվոր երեք հատ համարսան ավարտում, հիմնականում 90%-ով արդեն աշխարի կա։ Հա, որտեւ է համարսաներում տարբեր բաներն ուսումնասիրում։ Տարբեր հավատքներ եւ այլ եւ այլ հավատքի կասկածներ, կամ հանկարծ հավատքդ ոչ թե բարձrastում են սپانում են ընդդեղ։ Դու մտածում ես երեք հատ համարسان եմ ավարտել, ավելի ված։ Աստվածաշունչն դброցը շատ լավ ավարտես։ Եթե կանչում կոչ ես, կոչում ես, որ ծիրոջ մեծ ուսուցիչ լնես, միապել համարسان ավարտի։ Ոչ ավել։ Հա՞, էս ճիգ դեմ ում համար է, էլի։ Ես կխնդրեմ նպագեիք, մենք հիմա աղօթք ենք անելու։ Սաղմոս 35 8-րդ խոսքը, տեսեք ինչ ասում։ Թող լսեմ, թե ինչ կխոսի Տեր Աստվածը նախ հաղորդություն խոսի ժողովրդի եւ սուրբերի հետ եւ նրանք հետ չեն դառնա հիմարության մեջ Թող լասեմ թե ինչա խոսում Աստված Որդիա խոսում Աստված ասում եմ պետք է լասեմ սա այս խոսքի մեջ որ հետ չդառնամ հիմարության մեջ մենք բոլորս առանց Հիսուսի կգնենés բայց հիմարության մեջ են գեղել Մի օր եկել ենք տիրոջ մոտ, դեր այդ ցэхից հանեմ, ես կանգնացրել ե իր տան մեջ։ Հիմա ասում եմ, ես պետք է լսեմ, ի՞նչ ասում ինքը, որ էլի հետ չդառնամ ոնտեղ, որտեև է ճանապարը ինքը սցատանան, գիտեք ի՞նչ հարում, քո հետ դարձի ճանապարը ասֆալտապատելա, կողքը ծառեր(@"ա տնկել, լույսերը քաշելա, երաշտությունա մեղ միացել ամեն ինչ անումա որ դու այդ ճամփով հետ գնաս։ Բայց ասում եմ, եթե դիտի տիրոջ խոսքը լսեմ, ինչ չեմ դառնա հիմարության մեջ դրա դե որ կարթա աստղածաշունչը սիրելիս անպայման հասկանալով Կերես դիրքը լսի այսօր փառք աստուքի հնարավորություն ցանկացած ժամանակ կարաս միացնես աուդիո աստղածաշունչ ինքը խոսքա դու լսես անկամ գործանելուց աուդիո բիբլիայս միացնում ու ինքս սկսում ես ամեն լեզվով կհայերեն կռուսերեն անգլերեն ի՞նչ լեզվով ուզում ես ո՞ր մասը ուզում ես քանի հատ ուզում ես Մերտունը օրը բացվում է, աննան միացնում է գործառակելոսն այս վերջերս գնում։ Գործառակելոսը ամեն օր լսում են, գնում է, մի հատ էլ ենք լսում մի հատ էլ ենք։ Փողոսի տղթերն այeto լսում, հետո հետ են գալի ավետարաններին, լսում ենք։ Կապչունի, ça չի խանգարում չի, ոչ նո։ Կապչունիմ կարդալու էտ, ես առանձին կարդալու ժամանակ ունեմ, առանձին աղոթելու ժամանակ ունեմ, բայց քանի որ հնարավորություն կա այսօր, անգամ լսելու խոսքը հավատքը լսելուց ավ ասմա։ Եթե որ ես մարտի գրում են ես խեղճերը գիտեք միակ լսելու հնարավորությունը այ այդպես շապոտորը գային կի, լսեին կարոզիչին։ Էդ էր հավատքի լսելը։ Այսօր տըն։ Սահմեցի YouTube-ի կнопկան։ Ինչ կարոզած մեզ լսի։ Աուդիոբիբլիան միացրեցիր որ կարոզիչներին չես ուզում լսես։ Գիրքը լսում ես։ Հավատքը լսելուց ա սիրելիս։ Պիտի լսես, պիտի կարդաս աստծո խոսքը, որ պտուղտը, որ հավատքը աճի։ Եթե հավատքը չաճեց, ասումա որ հիմարության մեջ չդառնանք, ցատարանք դա քաշելուա տանի այդ հիմարության մեջ։ Վերջի տեղն եմ կարդում։ Հետո աղոթք են կանելու։ Առաջին Տիմոթեոս 1:19։ Տիմոթեոսին Պողոս առաքյալը գրումա ունենալով հավատք եւ բարի խղճմտանք, որ մի քանիսը դեն գցելով, հավատքը դեն գցելով, հավատքում հավատք նավաղողություն քաշեցին։ հավատք որոնցից են Հիմենոսը, Ալեքսանդրոսը, որոնց մատնեցի Սատանն այն, որ խրատվեն չայոյել։ Եթե Սատանան կարողանա քեզ հերացնել հավատքից, աստվածաշնչից, դու նավաբեկություն ես ունենալու։ Պողոսն ասում է, մի քանիսը հավատքի մեջ նավաբեկություն ունեցան։ Այն մակարդակին արդեն իրանք ված պահում պատկերացում եք հավատացալ մարտիկեին, որ սկսել են հայոյություններ անել։ Որոսնас մայրած մատնելեմ սատանային, որ խղճատեն չհայոեն։ Այսինքն՝ մի հատ կտրները կպնի բետոնին, գետնին, փշրվեն, որ հասկանան՝ տիրոջի տունտունի չեն խաղա։ Աշխարը կամած-կամած գնում ամ երկուսաց մասերից։ Անզնական մերկուսացման։ Շատ կար ժամանակ է դու կարող ո՞ւմնած դու, քո ունեցած հավատքը։ Ուս աշխարի հարցակումները մենակ։ Ոնց էր Միտարի առաջ բոլորիս փակեցին մենակ։ Չթողեցին տնից դուս գանք։ Եթե դրանից Միտարի առաջ ասեի երկար գծի ցաղե էին վրա, որ ասեի մենք տնից դուս չենք գալու երկար գծի ցաղեի, որ ասեի ամբողջ աշխարը տնից դուս չի գալու, աս էին հովիվը գժվեց։ Բայց եղավ։ Աշխարը ամեն օր է փոխվում։ Միտար հետո ասեմ կարողան ենցնեն դու չկարանաս քեզ մեկուսացնեն ու սկսեն քեղտելը։ Անձնական հարաբերություն չունեցար Հիսուսի հետ, ոչ մեկ չի կարաքեզողնի։ Անձնական հավատքը չեղավ, ոչ մեկի հավատքը քաշի։ Իմ հավատքը չի կարա իմ կնոջը կամ երեխեքից բաի, ոչ է իրանց հավատքին։ Ես պիտի անձնականը ու ունենամ։ Ես պիտի անձնական Հիսուս ունենամ, անձնական։ Եթե չեղավ մեր մեծielis, այնքան հեշտ է այսօր այսօր սատանայի գողանալու մեթոդները միլիոն անգամ բազմապատկվել են։ Տարբերակներ շատ ունի։ Ես ուր էլ չի գնում դիսկոտեկաներ բացի անառակության տներ բացի նարկո ինչ որ բաներ տեղեր բացի որ մարդկանց գողանա։ Էսօր մտնում է քո հերախոսի մեջ քեզ գողանում է։ Մտնում հերախոսի մեջ գողանում է տունը նստած։ Ծախսը կչացել է գողանալու էսօր։ Թե՞ չթանգիստ աննկատ։ Երեք եկի մտնում նես ատանում չես ժող ու միջ չեղավ։ Դեռ պետք է անձնական հարաբերուց անձնական հավatքա պետք։ Անձնական հարաբերություն տիրոջ հետ։ Ես խնդրեմ ոդքի կողմից աղոտքանենք։ Գիտես վունցայերվում որ հավatքը տաճումա։ կողքից ոնց հայերևում Նայք Կամած կամած քո ժպիտը պետք է, է ավելի լայն դառնա Կամած կամած այդ հիստերիկ նervային այդ ստրեսային վիճակը մեջ կամաս կամաս, այդ պետք չլինի Կամած կամած իշքան հավատքդ պատուղը հավատքի զարգանում է մեջ այդ Անքան ավելի խաղաղություն ա գալի վրա, անքան բարություն ա գալի, սեր ա գալի, համբերար արություն ա գալի, պատուգ ինքը էլ զարգանում ա մեջից։ Անքան չի համանջում մարտկան ծերեսնին նայես։ Ավելի բարձանում ա դեմքը այդ։ Հա որ մեջը մեղքի զգացում կա, մեջը ծառնություն, անհավատություն կա, քիչ ա շքեր փախնում ա մարկանցից։ Բայց երբ որ տենում ես որ նայում ասմեն Ադա, քեզ ինչա ըղի, հրիստոք ոնց որlնես։ Ա, ուրեմն լավո։ Նայ, մասմնես ի՞նչա, դեմքդ լուսավորվելա, մի փայլում էս, մի ուրախություն կա դեմքիդ։ Նշանակում է՝ այդ պտուղը զարգանումա։ Հիսուսն ասում է՝ ցարը պտուղից ճանաչեք։ Իմ ցարը լինում, չէ՞, ես ուզում պտուղին մոտիկանաս։ Այդ ցարը կնայում է տեսս համ, սիրունա, համ քաղցրա պտուղը։ Աղոթե՞ Երկնային Տեր Ես խնդրում եմ Սուրբ Պարոքա օրհնես իմ քույր եղբայրներին օրհնես ամեն մեկի կյանքը հեռացես ամեն անհավատական չար արմատ իրans կյանքերից Հիսուսի զորավոր առունով թող կասկածները հեռանա իրans ներսից Տեր Հիսուս Քրիստոսի առունով թող ամեն մեկը գիտակցի ինչ ա նշանակում շփվել քո հետ ինչ ա նշանակում բարձանալ քո կամքի մեջ Ինչա նշանակում աճեցնել հավատքի ծողը Տեր։ Օգնի ամեն մեկին Տեր արքա, օգնի ամեն մեկին մեկի ավելին նվիրված ձևով շփվի քո խոսքի հետ Տեր։ Թող Աստվածաշունչը մեզ համար դառնա ամենօրյա սնունդ Տեր։ Ամենօրյա սնունդ, սնունդ, որին որ մենք ծգտում ենք։ Թող երբեք այս դալյիցում ոչ մեկ Աստվածաշնչից ծոմ չհայտարարի Տեր։ Ամեն մեկը Տեր վերցնի քո խոսքը իր համար առավոտից իրքուն խորհի կո խոսքի վրա տեր Հիսուս Յանունով որ հավատքի պատուղը աճի ամեն մեկից մեջտեղը որ մենք հավատք բառը մեր վրա կանչված արժանի լինենք այդ բառին Տեր Հիսուս Յանունով ու խնդրում եմ նաև Տեր որ հավատքի པարքևը լցնես մարդկանց վրա Տեր որ པարքևներով լցվեն Տեր եկեղեցին կարիք ունի քո ու པարքևների խնդրում եմ բարձացնես հավատները Զորացնես պատուղի մեջ Տեր, ու լցնես պարգևներով։ Հիսուսի զորավորաննով։ Մենք օսում ենք Ձեր քո կամքը կատարենք այս երկրի վրա, օսում ենք բարձանանք քո մեջ, զորանանք քո մեջ Տեր, ուրիշներին էլ քաշենք, բերենք քո կամքի մեջ Տեր։ Օրշնում ենք քո մեծ ու սուրբանուն ու ասում ենք շնորհակալություն քեզ, ես Հիսուս։ Ամեն ինչի համար։ Հալելույա։ Ամեն։ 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 Տուրդ գալիս է, թե որն էս մարդու հետ է շփվում, որ sɛս ասում էս այն շلاف հավատք ունի։ Չինս հավես է, ասում էս լիսի ու դեռ որտեղից ասես կան հավատք։ Ուրեմ կարդումա։ Ա, չի կարա մարդը էներգիայաջ դուրի չոկ տվի ու իրա հերախոսը չանջատվի, չե։ Մենք բոլորս հիմա պրակտիկ օրնակա։ Ամեն մեկս հերախոսի հետ միապել լիցքավորման ցարքաման տալիս, որտեվ գիտի որ այդ ցարքը ճեղավ, հոսանքը ճեղավ կստելու է։ Նոր ես որ գալիս էի տարայցան մի քիչ տեսողություն ես այդքան էլ լավ չի, ել չեմ գրում, iPad-ի մեջ չեմ գրում, որտեվ մեծատառերը ու iPad-ով եմ գալի, բայց ես սիրում եմ թղթի վրա էլի միշտ։ Ու գիտեք իշնա այդ ա կրկիր, նոր գալիս էի այմ տեսնեմ շատ քիչ ազարատ կան մեջը ու մտածեմ ասեմ կարողա ծառայության կեսից անջատվի ապահերաստում եք չէ ինչքան ասենք ես ծառայում եմ ու բան եմ ուզում ասեմ մեջը գրածա ու չկա անջատվելա որը այոթե որտեվ չեմ լիցքա որը իհարկե 21-րդ դարում այն որ ասում ալտերնատիվ հերախոսի մեջ այլ նույն բանը կա ինձ էս կվերցնեմ կկարդամ բայց եթե սա անջատվեց ի՞նչ եմ խոսալու Եթե սայանջատվել եթե չեմ լիցքավորել ի՞նչ եմ խոսալու։ Օկեվորը նույնն է, սիրելիս։ Եթե կապը սրայ այդ անջատվලා ի՞նչ ես խոսալու։ Ինչո՞վ ես պատասխանելու սատանային, եթե կապը անջատել ես։ Ադը չեմ անջատել, ավերկու ամիս անդամել։ Անջատել ես, զարա դշնինի պահել ես ուրեմն արդեն։ Եթե երկու ամիսա չես կարթում աստծո խոսքը։ Կարթա, որ հավատքդ բարձրանա։ Եթե չի բարձանում ավելի շատ կարթա ենքան ոչ եվ կբարձացնի դերը։ Կզգաս որ բանը փոխվում մոտ այդ։ Եթե հարցնեմ, ասեմ, ով啊 մինչե վերս կզսես մինչե վերս կարտացել էս դիրքը, ես չգիտեմ, չեմ ուզում հարցնեմ, հանկարծ կեսից ինչ բարձացնեն հայտարար կանեն։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Սուրբ Գիրքն է, ասա, Աստվածային շունչը։ Որեկան կարտացած երկրին եր քաղաքական նորություններն ու ինչ որ մեկի հիմար դեմքի արտայությունը TikTok-ում շատ ավելի շատ ալնում, քան թե այդ իրքը չփվելը։ Հետո զարմանում ենք, թե ինչի բան չի փոխվում մեր կյանքում։ Մեր փոխողին որ չմոդենաց որտեղ է փոխվի։ Դեպի լավը մենակ ինքննա փոխում։ Դեպի վատը փոխողն է ես պետք չի։ Բարեք սիրելի քույրեր, եթե ղպային էլ Ձեր օրինց ես դու նոր լսեցիր աստծո խոսքը լսեցիր աստծո խոսքը եւ եթե դու առաջին անգամ ես այսօր ես ուզում եմ որ դու քո կյանքում մի հատ շատ կարեւոր որոշում կայացնես իրենից դու իհամ գասես ես ինչ որ խոսքերը լսեցի ինձ լավ զգացի ինչ որ բաներ ոնց որ փոխվում ამოդես բայց ամենակարեւորը դիտես որնա որ կյանքը փոխվի եւ նվիրվի Հիսուսին դրա համար ես ուզում եմ քո ու համար միտեղ կարդամ աստծո շնչից որը գրածա ռոմեացիներ 10-րդ գլխում իննեւ տաս խոսքերով գրված այսպես փողոսարակերի դիմումը հրոմի եկեղեցուն ասում, որովհետեւ եթե βέρնովդ Հիսուսին դեռ դավանես եւ սրտումդ հավատաս, թե արթված հալցում տվես նրան մերերներից կապրես, որովհետեւ սրտով հավատում ենք արդարանալու համար βέρնով դավանում ենք գրկվելու համար։ Փողոսարակեն մասը, եթե դու սրտումդ հավատաս, Հիսուս Քրիստոսին, որ որ հալությունը առել եւ շուրթերովդ դավանես իրան, որպես Տեր ու Քրիչ կփրկվես։ Եթե դու առաջ անգամ էլ նայում այսօր ծառայությունը ես քո համար հատուկ խոսք ունեցել եմ։ Այսօր եկիլա ժամանակա, որ դու շուրթերովդ եսուսին ներո բերկեջ ընդունես։ Դա կոչվում փրկության աղոթ, ապաշխարության աղոթ, որտեղ նույն խոսքի մեջ ողոզը շարունակում ասումა, որը որտեղ դիրքը ասումა ամեն ով հավատա նրան, չի աղաջի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես եսուսին ներո բերկեջ, դու չես աղաջի, որովհետև մյուս խոսքի մեջ ասումა, որ որտեղ ամենը որ ծիրոջ անունը կանչի Կապր Դու կապրես ես, դու եւ ընդունես Հիսուսին Քրիստոս կամ ներդրվի կյանքի դերքում։ Դու մահից կտեղափոխվես քան, որովհետեւ կյանքը Հիսուսի մեջ ասելիս։ Դրա համար ես խնդրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գրես աշխարհի ամենահաղթական աղոթքնա դա, որովհետեւ աշխարհի ամնամեծ հաղթանակը դա Հիսուսի ոգքերի մոտ partվելն է, երբ որ գալիս ես, վասմես Հիսուսի քանքս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դրա եթե պատրաստ ես իմ հետ ուղակի կրկն Ասայեթնային արքա ես գայսեմ քարաճ Հիսուս Քրիստոսեանուն Սիրելի Հիսուս ես ներողություն եմ խնդրում իմaras բոլոր մեղքերի համար եւ դրաժառվում դրանցից ես հավատում եմ Հիսուս որ դու խաչվեցիր մահացալ եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար այսօրvanից իմ կյանքը քեզ եմ տալիս խնդրում եմ մաքրင်း իմ մեղքերից լվանից սփինց եւ մկրտինց կոսուր փոքով այս լվանից դու ես ներե ու իմ աստվածը հանոր եւ որդու եւ սուրբոքո ամեն ամեն բառը աստծոս սիրելի ես եթե դեսաղոտ կարեցիր հաստատես չնասմայդ մեկը հավատքով ես աղոթանում ե եւանում է գրվում է կյանքի գրքում այսօր դու ասեցիր ոքեավոր աշխարհի ես էլ չեմ ուզում ապրեմ մեղքի համար Ես ընդունում եմ Հիսուսին ու ուզում եմ ապրել Հիսուսի համար՝ ճակոչքի մափրկությանը, որ Տերօջնի քեսթո աստողփրկությունը կողեկտին, ողաչծողացությունը իշնիքովը առ ազատի ամեն կապանքից, ցավից ու հի vọngությունից ու լեսնի իրա փարգով։ իր Այս լմանից դու Տիրոջ զավակ ես, փահի փրկությունը, փահի սրբությունը եւ կհանդիպենք երկնքում։ Աստված օրհնի քեզ շնորհավոր։